Ես ծնվելն եմ 41 տարեկան, ես գյուղում եմ ծնվել, մեծացել, ամուսնացած եմ, ունեմ 3 երեխա, նայումնիկ եմ ելել պայմանագրային, հետո աչքի խնդիր եմ ունեցել, գնացի 2 անգամ օպերացիա արին, մի անգամ էլ պիտի անեմ։ Ծնողներ ունեմ, ես գյուղում են, աղբերել ունեմ, դրա համար տեղափոխվել եմ ես 3-րդ տունն է, էլի որ տեղափոխվում եմ, Վարձով եմ մնում։ Պրոստը ինձ մի գործ է պետք է, որ գույնը փակվողի իմ տունը, իմ անկյունը ունենամ էլի իմ երեխեքի համար։ Մեծս 13 տարեկան է, միջնեկս 7 տարեկան է, փոքրս էլ 2 ամսական։ Ծմերն էլ դե որ գործ անում ասենք ամասնամ, բաղություն տենց էդ մեմ անում եմ, շատ վաղ չի լինում ասենք խոսքի, նպաստ ենք ստանում, այդ նպաստի ոնց որ ասած հաշվին այլ։ Ես մի անգամ եկետամ օպերացիա կլնեմ, կա լավ լիմ էլ մտնեմ էլ մի գործ մտնեմ, պայմանագրային կամ ինչ-որ մի բան, փակվողի կարան տունը ստեղծեմ, բայց նետ չեմ կարող, այլ տենց աշխատանք չունեմ էլ, որ նետուց ես տունը ստեղծեմ։ Ես մի տարի տեղափոխվել ենք ստե, ես 3-րդ տունն այլ, մի տարի տեղափոխվել ենք, Վարձի տեղը ես էլ մարդիկ ասել են իմ տունս, ասենք գրիշա չի էլ ես տանը, ասենք բան չի էլ է, սաղ կաթոցի մեջ այլ է, ես էլ ասենք աշխատում եմ շիֆեր եմ առել դրել է, սա այնա, ցեմենտ բիտոն եմ արել, ասենք ես է տենց եմ էլ, ոնց որ ասած իրանց վարձահատություն։ Եթե մարդիկ կլնեն, որ օգնեն, շատ շնորհակալ կլնեմ, իմ երեխեքին մի անկյուն ստեղծեմ, ես էլ կաշխատեմ, իմ երեխեքին կպահեմ, պրոստը ինձ մի անկյուն է պետք է, որ իմ երեխեքի համար կռիչ իրանց ելնի էլի։ Հաց եմ թվում հիմա, որպեսզի երեխաներս կան հաց, գալիս են տուն, ասում են մամ ինչ ես նախաճաշին պատրաստել, այդ հաց եմ արել, որ դնեմ թխեմ, որ գան են երեխաներս, անընդհատ գալիս են դպրոցից, ասում են թե ես մեկ են առավ, մեկ են առավ, շորից, խոսքի, լաց են լինում, ես էլ կարեմ չեմ էլի, աշխատանք չկա, որ իմ երեխեքին ինչ-որ բանով տենց ապահով եմ, ինչ կա են եմ հագցնում ուղարկում, ասում եմ ոչինչ կլինի բալես, էտա, տենց էլի, էտա հաց եմ անում, ճաշ եմ պատրաստում, էտա ինչ գտնում եմ օրը, էտա այսօր խմոր արտեցի, էտա ալուր չունենք, էտա հարևանից եմ բերել, էտա որ երեխաները կան, տենան որ հաց կա գոյնա, շորից են խոսում, ուտելիքից են խոսում, դե երեխա է, ոնց կարաս անընդհատ ասես թե խոսքի մի Էտա ճարս կտրած, էտա ասում եմ ոչինչ, հանգստացնում եմ, ուղարկում եմ, ասում եմ ինչ ունես դրանով գնամ, ինչը մի բան կլինի էլի բալես։ Էտա գնում են, էտա ես էլ տանը, էտա բստիկս 2 ամսական է, էտա կաթ եմ տալի, փող չունենք, էտա նպաստով, էտա գոյատևում ենք։ Տենց էլ իրենց մարդիկ կան, ովքեր կարան մեզ աջակցեն, օգնեն, շատ շնորհակալ կլինեմ, որպես ծնող, որպես խնդրանք իրանց, ես իմ երեխեքին միտեղ շատ ուտելիք չէ, այնքան որ ես իմ տունն ունենամ, իմ մի անկյուն ունենամ, որպեսզի իմ երեխեքը չասեն մամ ջան անընդհատ տեղափոխվում ենք այս տուն, այն տուն, աղջիկ երեխա են էլի, շատ են ամանչը մեծս 13 տարեկան է, շատ ամանչը, հաց եմ պատրաստում, գալիս են, էտա այսօր փլավ եմ գցել, իրանց սիրած փլավն է, ոսպով բրնձով փլավն եմ գցել, գալիս են, ուտում են, էտա ինչ տարվում է եփում եմ էլի, տենց լավ բաներ չեն կարում կերակրեն գույնա, ես էլ գույնա լինի էլի, որ երեխաներին ապահովենք էլի սոված չմնամ, մինչև ասված մեծամի դուր կբացի։ Խոսանքի փողը էտա նպաստը ստանում ենք, հերիքը չի հազիվ գոյատևում ենք, էտա արանքը բան ենք անեն, որ տանք էտա նպաստից պատում ենք, չի էլ հերիքը որ տանք, էտա երեխաները
դպրոց են 2 երեխա, հետո նորածինը 2 ամսական, հետո հազիվ ծերին հասցնելով գոյությունը պաշտպանում ենք, հետո այսօր հացը թխում եմ, հետո գան երեխաները, հետո դուխովկեն էլ չի աշխատում, հետո մի ձև յոլայենք տանը մինչև աշխատանք գտնենք, երեխաներից պահենք նորմալ, որ ինչ-որ բանով իրանք էլ էլի հետ չմնան ուրիշներից, մեկը 13 տարեկան է, ամեն օր ասում եմ մամ ջան, իմ երազանքն է նա, որ մենք մեր տունն ունենանք, մեր ապագան ունենանք, ասում եմ, ուզում եմ լավ հագնվի, չեմ կարում լավ հագցնեմ, այն պահն է, որ հեռախոսներ եմ տենում, ասում եմ մամ ջան, այս հեռախոսը ինձի, այն փոքրս է գալիս է ընկերուհիների ծնունդներին գնում եմ, ասում է թե իրանց տունը խոսքի շատ լավն է, մերը լավը չի, տան պահն է էլի, որպեսզի արդեն մեծացել են տուն են ուզում շատ տան հետ են կապնված էլի ամեն տուն իր տեղն ունի էլի երեխեքի համար, շատ են ամանչում այդ տան պահով իրանք, հետո շորերի հարցում, շոր են ուզում, լավ հագնվեն, տենում են, հետո հեռախոսներով, տելևիզորներով, անընդհատ պահանջում են, մենք էլ չենք կարում այդ չունենք, ես ու ամուսինս հետ այսքան կարում ենք, թե ոթիկունք տված իրար օգնելով, հետո անցկացնում ենք օրերը, որպեսզի մեր երեխաները չնեղվեն, դե շատ բան չենք կարում անենք, բայց դե էլի անում ենք, էլի ինչ-որ կարում ենք, այն անում ենք, հետո տենց իրար թե ոթիկունք անում ենք, ամուսնուս աշկը վիրահատված է, այդպես շատ գործեր չի կարում անի, մենք հետո հազիվ վիրահատության փողն ենք ջարել, հիմա պարքերի տակ ենք, հետո հազիվ այդ պարքերն են ուզում, չենք կարում, հետո նպաստով ինչ կարանք անենք ընդամենը, տենց գոյատևում ենք, սուս ենք անում, թե ոթիկունք, որ ոչ մեկ չի իմանան, տենց ապրում ենք երեխեքիս հետ, 3 երեխաների մայր եմ, ամեն ինչ անում եմ, որ իմ երեխաները ոչ մի բանի կարիք չզգան, այն էլ աղջիկ երեխաներ են, որ իրանք ամեն ինչ պահանջում են, բայց ես իրանց հասկացնելով ասում եմ, բալես համբերեք, Աստված մեծ է, մի դուռ կբացվի, մի օր մեր համար էլ լույս կբացվի, երեխաներս հետո գնում են դպրոց, գալիս են, հետո իրանք շատ բան չեն պահանջում ինձանից, գիտեն, որ չունենք, ինչքան կարում ենք, այնքան ստեղծում ենք, ամուսինս էլ հետո ինչ օրը ճարվում է, կանչում ենք, գնում է, անում է, հետո հազիվ ուտելիքին ենք հասցնում, որ կարողանանք մեր գոյությունը պաշտպանենք, հոսանքի փողը, հետո ուտելիքը, հետո երեխաս 2 ամսական է, կերի փողը, որպեսզի տենանք Աստված մեր դուռն է կբացվի, հեռախոս է շատ ուզում մեծս, հետո ասում եմ մամ հեռախոս եմ ուզում, ասում եմ լքով տարիքը չի, հետո 15 տարեկան կդառնաս նոր բալես, հետո ասում եմ հա մամ ջան, այդ հիմա երեխաների մոտ ծաղի մոտ հեռախոսի պահ, տենց, այն փոքրիկս էլ անընդհատ գալիս ասում եմ մամ ջան, կլինի մի օր մենք էլ մի լավ տուն ունենանք, սիրուն տուն ունենանք, իմ սենյակը ունենամ, իմ կառավարտ ունենամ, այս իմ աղջիկների սենյակն է, այս մեծինս է, այն փոքրինս է, հետո քնում են, հետո կառավարտ էլ չունեն, հետո հազիվ ամուսինս հավաքել է, որ հետո քնեն վրեն, այս իրանց սենյակն է, իրանք հետո ստեն հաճախակի դաս են անում այդ քուր իրար հետ, այդ ձևի։ Այս հասնա եփվում։ Լավ չի աշխատում, հետա օրական հետա ամուսինս սպիրալը փոխում է, էլի թույլ է, չի միանում, հետա թխվում է, բայց դե լավ չի կարմրում, էլի անընդհատ բացում փակում ենք, որ տենան կարմրելա թե չէ, գազ չունենք, հետա դրել են փեջի վրա, չի եփվում, հետա հազիվ փեջը վաղում ենք, որ կարգին եփվի ճաշերը, դե առանց գազի չի լինում, հազիվ 5 կիլոնոց բալոնասկի մի շաբաթ չի գնում, հետա այսօր վերջացլանա,
Փեջով ենք երբեմն այսօրի շաբաթից շատ է, գազ չունենք այդեն, օրերս անցկացնում ենք էլի, փեջը այդ ամուսինս փետ է բերում, որ կարանանք գույնա ճաշելա փեջով եփենք, մինչև գազի հասնեն լուծենք։ Ես երեխաներից երկու լողացնում եմ թեշտի մեջ, բաղնիկ չունենք, տուալետը դրսում է, մեկին լողացնում եմ, ասում եմ գնա սենյակում, հետո այն մյուսին, քանի փեջը վառված է, ջուր եմ տաքացնում, երեխաներս հետա մեկը փոքրիս էլ եմ լողացնում, հետա ջուրը հազիվ եմ տաքացնում փեջով, չեմ կարում շատ վաղ, ես Կիսայրանով մամա եմ, հազիվ երեխեքիս կոկիկ պահում եմ, որպեսզի խնդիր չառաջանա, այլ ամեն մի խնդիր, ամեն մի մանրուք իր տեղն ունի։ Ես իմ երեխաներին չեմ սիրում, որ թափված ուղարկեմ դպրոց։ Ես նայում եմ, որ իրանք շատ շնորհքին կուլտուրական դպրոց հաճախեն, որպեսզի չամանչեն դպրոցում էլ իմ երեխաները։ 21-րդ տարն է, ես լվացք եմ անում ձեռքով, 3 երեխաների մայրիկ եմ, հնարավորություն չունեմ, մի հատ ունեցել ենք հին մեքենա խարաբալ լեյմա ձեռքով եմ անում, չեմ կարում, եթե կարաք խնդրում եմ օգնեք այդ հարցում էլ։ Կիսայրանով եմ, ես շատ չեմ կարում ջրերն ընկնեմ, եթե մարդիկ կգտնվեն օգնեն, շատ շնորհակալ կլինեմ ես իրանցից։ Այս հացը, որ երեխաներս կան,